Քանի որ այս ուրբաթ 13-ը չգիտես ինչ կլինի, Կիրակի օրն էլ ամսի 15-ին ֆուտբոլի ֆինալն է, էդ էլ ընդ է չգիտես ինչ կլինի, ես մենակ ամսի 14-ին շաբաթ օրը գիտեմ ինչ կլինի, կլինի բարձր տրամադրություն, լիքը ծիծաղ ու բնականաբար նոր քաղաքական լրացումներ, որովհետև Աջապ սկանդալի հերթական ներկայացումն եմ խաղալու տիկնիկային թատրոնում։ Համել ասեմ, որ այս շոքերին չխափնվեք, Աջապ սկանդալ ներկայացմանը Աջապ սանդալի պես չեք էփվելու, որովհետև տիկնիկային թատրոնի կոնդիցիոներները նորմալ աշխատում են, նենց ոնց որ նորմալ աշխատումը արդեն այս երկրում յուրաքանչյուր հպարտ քաղաքացի։ Սիրով կսպասեմ ձեզ։